Մենք ապրում ենք հարափոփոխ աշխարհում, որտեղ լուրերը դաժան են եւ անողոք, դրանք փոխվում եւ հնանում են ամեն վայրկյան։ Պատմական իրադարձությունները տեղի են ունենում մեր աչքի առջև, մեկը մյուսի հետևից։ Անհրաժեշտ է դասակարգել նորությունները, զտել դրանք, դարձնել ստույգ եւ անաչառ։ Ինչն է կարևոր, ինչը ոչ, որն է ճիշտ, որը սուտ։ Ինչու է դա կարևոր ինձ համար։ Ինչպես կարող եմ այդ ամենը ներկայացնել համատեքստում։ Մենք հետևում ենք լուրերին, իրադարձություններին, հեռուստադիտողին ուղեկցելով օրվա լրահոսի միջով։ Դա է այսօր մեր առաքելությունը։ Ամենախոշոր անտիկ քաղաքն է եղել, որովհետև եթե մենք համեմատենք տարածքի առումով, այնպիսի հայտնի քաղաքներ, ինչպիսին Աթենքն է, կամ Միլետն է, կամ Եփեսոսը եւ այլն, որոնք հսկայական համբավ են ունեցել անտիկ աշխարհի ողջ շրջանակներում, ապա նրանց գրաված տարածքները շատ համեստ են Արտաշատի հետ համեմատած, տասնյակ անգամներ։ Мне стыдно, мне плохо, мне больно, я понимаю, что это просто чудовищное преступление. Я просто поставила себя на место граждан Украины, который живет, любит свою страну. Я не могу молчать больше, я не могу держать это в себе. Это страшно вот в это поверить, что наши солдаты убивают мирных людей. Как 24 февраля изменила жизнь россиян? Голоса против войны в новом проекте команды ТВ2 «Очевидцы» на Первом информационном.
Օրվա գլխավոր զարգացումներն են ամփոփում առաջին լրատվականի ուղիղ եթերում բարի երեկո։ Եվրամիության խորհուրդը հաստատել է Եվրամիության նոր քաղաքացիական առաքելության տեղակայումը Հայաստանում։ Առաքելությունը կունենա 2 տարվա մանդատ։ Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելի գնահատմամբ Հայաստանում առաքելության ստեղծումը նոր փուլ է բացում Հարավային Կովկասում։ Երևանը ողջունում է Հայաստան լիարժեք քաղաքացիական առաքելություն ուղարկելու Եվրամիության որոշումը։ Մենք պատրաստակամորեն կհամագործակցենք առաքելության հետ եւ կաջակցենք դրա գործունեությանը։ Այս առաքելությունը կնպաստի տարածաշրջանի խաղաղությանը, կայունությանը եւ անվտանգությանը, Twitter-յան իր էջում գրել է արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Բրյուսելում արտգործնախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգի հետ։ Հանդիպման ընթացքում կողմերը մտքեր են փոխանակել ընդհանուր հետաքրքրություն ներկայացնող տարածաշրջանային եւ միջազգային անվտանգության վերաբերյալ հարցերի շուրջ։ Նախարարը ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարին է ներկայացրել Ադրբեջանի կողմից Լաչինի, Միջանցքի, Ապուրինի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամը, ադրբեջանական իշխանությունների Լեռնային Ղարաբաղը էթնիկ զտման ենթարկելու շարունակական քաղաքականության հետևանքները։ Այս համատեքստում ընդգծվել է միջազգային հանրության հստակ գործողությունների կարևորությունը Լեռնային Ղարաբաղի անմարդկային պաշարումը վերացնելու եւ Ադրբեջանին բանակցությունների սեղան վերադարձնելու նպատակով։ Արարատ Միրզոյանը Յենս Ստոլտենբերգին է նաեւ ներկայացրել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացում առկա զարգացումները։ Միրզոյանն ավելի վաղ հանդիպել էր Եվրոպական խորհրդանի արտաքին հարցերով կոմիտեի նախագահ Դեյվիդ Մքալսթերի հետ։ Հանդիպում կունենա նաև Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելի հետ։ Իդեպ Բելգիայում Ադրբեջանի դեսպանն է սրտնեղել, թե իր երկիրը չի հրավիրվել Բրյուսել։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովը որոշել է քննարկել Լաչինի Միջանցքի շրջափակման մարդասիրական հետևանքների հարցը այս ձմեռային նստաշրջանի օրակարգում, այս մասին Facebook-յան իր էջում տեղեկացնում է իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վլադիմիր Վարդանյանը։ Առաջին լրատվականի տեղեկություններով հարցը կքննարկվի 5 շաբթի օրը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է Հարավային Կովկասի եւ Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվոկլարին վերջինը մտահոգություն է հայտնել Լաչինի Միջանցքի շուրջ ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Կողմերը քննարկել են տարածաշրջանային վերջին զարգացումները։ Լաչինի Միջանցքի շուրջ իրավիճակը լուրջ է եւ պետք է շտապ լուծումներ գտնել։ Անհամբեր սպասում եմ քննարկումներին առաջընթացի ուղիներ գտնելու համար, ավելի վաղ Twitter-յան իր էջում գրել էր Երևան ուղևորվող Տոյվոկլարը։ Այլ թեմաների մասին Մարդիրավունքների պաշտպան Քրիստինե Գրիգորյանը հրաժարականի դիմում է ներկայացրել ազգային ժողով։ Պաշտպանը հրաժարական է ներկայացրել այլ աշխատանքի անցնելու կապակցությամբ, նշելով, որ պատշաճ պահի հանրությանը կտեղեկացնի այլ աշխատանքի մասին, իսկ մինչ այդ ձեռնպահ կմնա այս թեմայով որևէ մեկնաբանությունից։ Գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը Ալեն Սիմոնյանին է ներկայացրել ազգային ժողովին դիմադիր պատգամավոր Արմեն Չարչյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու մասին միջնորդագիր։ Քննության տվյալներով Արմեն Չարչյանը որպես փորձագետ ընդգրկված լինելով դատաբժշկական փորձաքննության հանձնաժողովի կազմում դեռևս 2017 թվականի փետրվարի 8-ին ստորագրել է ակնհայտ կեղծ եզրակացություն։ Իդեպ մեր տեղեկություններով գործը վերաբերում է հաց բերող Արթուր Սարգսյանին։ Իսկ ընդդիմադիր պատգամավորներին մանդատից զրկելու հարցով խորհրդարանը չի դիմի սահմանադրական դատարան, այս մասին հայտնել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Ողբերգական հրդեհի հետևանքով զոհված 15 զինծառայողների մարմինների նույնականացման գործընթացն ավարտվել է։ Աճումները փոխանցվել են ծնողներին, հայտնում են քննչական կոմիտեից։ Դեպքի առնչությամբ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում այս պահի դրության որևէ անձ կասկածյալի կամ մեղադրյալի կարգավիճակ չունի։ Արցախը պատրաստ է բանակցել, եթե ադրբեջանական կողմը հասկանա, որ բանակցությունը երկու կողմի համար է։ Պետնախարար Ռուբեն Վարդանյանն այս մասին ասել է BBC Hard Talk հաղորդաշարին տված հարցազրույցում։ Լրագրողի հարցին պատասխան նա նշել է, թե հասկանում եւ ընդունում են, որ կողք կողքի են ապրելու, բայց պետք է լինեն
առանձին պետություններ, օրենքներ եւ կարգեր։ Վարդանյանը շեշտել է, մենք ժողովրդավար երկիր ենք, այստեղ ընտրվել է 4 նախագահ նկատի ունենալով Արցախը, եւ մենք մեզ չենք տեսնում Ադրբեջանի կազմում, բայց պետք է ապրենք նույն տարածաշրջանում եւ պետք է գտնենք ճանապարհ, չնայած բոլոր դժվարություններին, գտնենք այնպիսի լուծում, որն ընդունելի կլինի երկու կողմերի համար, ասել է Արցախի պետնախարարը։ Արցախից 4 հիվանդ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ այսօր տեղափոխվել է Հայաստանի տարբեր մասնագիտացված բժշկական կենտրոններ։ Արցախի բուժ հաստատություններում շարունակում են դադարեցված մնալ պլանային վիրահատությունները։ Արցախում ստեղծված տնտեսական բարդ իրավիճակի պատճառով էլ առնվազն 4700 մարդ կորցրել է աշխատանքը եւ եկամտի աղբյուրը։ Ալիևի ղեկավարությամբ ադրբեջանցիները ցանկանում են ջնջել հայ ժողովրդին նրանց հավատ ինքնությունը ֆրանսիական Le Figaro ամսագրի փոխտնօրեն Ժան-Քրիստոֆ Բյուսոնը Twitter-յան իր միկրոբլոգում գրել է, թե ադրբեջանցիները ոչ ողջերին են հարգում, ոչ մահացածներին, երեք Նախիջևանում, այսօր Արցախում, վաղը Հայաստանում։ Ով է կանգնեցնելու նրանց, հարցադրում է Արել Բյուսոնը։ Ադրբեջանի զենք մատակարարող Պակիստանն ու Թուրքիան ունեն միայն մեկ նպատակ՝ Հայաստանը, այս մասին Twitter-յան գրառում է արել Հայ-հնդկական բարեկամություն հասարակական կազմակերպության համահիմնադիր եւ նախագահ Ռանանջայ Անանդը։ Երկարաժամկետ հեռանկարում դա Հնդկաստանի ազգային անվտանգությունն է, եթե 3 եղբայրներին հաջողվի խախտել Հայաստանի ազգային անվտանգությունն ու ինքնիշխանությունը, գրել է նա։ Եվ վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ այսօր այցելել է պետական եկամուտների կոմիտե գերատեսչության 2022 թվականի գործունեության հաշվետվությունը քննարկելու նպատակով։ Նշվել է, որ հարկային եկամուտները նախորդ տարվա ընթացքում կազմել են 1 տրիլիոն 926 միլիարդ դրամ, որը 21 թվականի համեմատ աճել է 21%-ով։ Իսկ դուք աջակցեք մեր ալիքին, հավանեք եւ միացեք մեր բազմահազարանոց հետևորդների բանակին սոցիալական ցանցերում մեկ գործողություն, ընդամենը մեկ հավանում բաժանորդագրություն եւ կօգնեք մեր ձայնը ավելի լսելի դարձնել։ Պաշտոնական Բաքուն շարունակում է մեղադրանքները Երևանի ուղղությամբ։ Այս անգամ Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակ Այխան Հաջիզադեն կասկածի տակ է դրել հայկական կողմի հայտարարությունները տարածաշրջանում խաղաղություն եւ անվտանգություն հաստատելու վերաբերյալ։ Նա նաեւ անհիմն եւ անընդունելի է համարել Հայաստանի արտգործնախարարի ադրբեջանական կողմին ուղղված մեղադրանքները։ Ըստ նրա, այն, որ Միրզոյանն իր հարցազրույցում օգտագործում է Լեռնային Ղարաբաղի իշխանություններ արտահայտությունը, վկայում է այն մասին, որ Երևանը իբր չի հրաժարվում Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջներից։ Ադրբեջանը Հայաստանին մեղադրում է նաև անտառներ հատելու եւ Կովկասյան լեռներն աղտոտելու մեջ, ինչի հետևանքով իբր վայրի բնության շուրջ 500 տեսակ հայտնվել է ռիսկի տակ։ Թուրքիայում էլ ընտրությունները նշանակվել են մայիսի 14-ին, այս մասին էլ հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը։ Եվրամիության երկրների արտաքին գործերի նախարարությունների ղեկավարներն այսօր Բրյուսելում համաձայնեցրել են Իրանի դեմ պատժամիջոցների 4-րդ փաթեթը։ Եվրամիությունը խստորեն դատապարտում է խաղաղ ցուցարարների դեմ Իրանի իշխանությունների կողմից ուժի դաժան եւ անհամաչափ կիրառումը, նշված է հաղորդագրության մեջ։ Մոլդովայի նախագահ Մայա Սանդուն հնարավոր է համարել ՆԱՏՕ-ին անդամակցելու համար երկրի չեզոք կարգավիճակից հրաժարվելու հնարավորությունը, նա նշել է, որ այժմ այս հարցի հետ կապված քննարկումներ են ընթանում։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն առաջարկել է Ֆրանսիայում առաջիկա տարիներին ավելացնել ռազմական ծախսերն ավելի քան 1/4-ով, նշելով, որ աճը կօգնի ապահովել բանակի վերափոխումը բազմաթիվ հնարավոր մարտահրավերների սպառնալիքներին արձագանքելու համար։ Բյուջեն կկազմի 413 միլիարդ եվրո, 2019-25 թվականների 295 միլիարդ եվրոյի փոխարեն հայտնել է Մակրոնը։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի պնդմամբ արևմտյան պետությունների եւ Մոսկվայի հարաբերություններն ընդհուպ մոտեցել են իրական պատերազմին։
Այս մասին ռուսական դիվանագիտական գերատեսչության ղեկավարը հայտարարել է այսօր Հարավային Աֆրիկայից ընթացքում։ Արևմուտքի հետ հակամարտությունն այլևս դժվար է հիբրիդային անվանել, դա ավելի մոտ է իրական պատերազմին, ասել է Լավրովը։ Եվ այս ֆոնին Ռուսաստանն ու Էստոնիան նվազեցնում են դիվանագիտական հարաբերությունների մակարդակը։ Փետրվարի 7-ից երկու երկրները Մոսկվայում եւ Տալինում ներկայացված կլինեն ոչ թե դեսպանների, այլ ժամանակավոր հավատարմատարների մակարդակով։ Ռուս-էստոնական դիվանագիտական այս սկանդալը ծագեց այն բանից հետո, երբ նախորդ շաբաթ Էստոնիայի իշխանությունները Մոսկվայից պահանջեցին կրճատել Տալինում Ռուսաստանի դեսպանատան անձնակազմին թվաքանակը եւ ինչինի պատասխան Ռուսաստանի արտգործնախարարությունն այսօր Էստոնիայի դեսպանին հրանգել է մինչև փետրվարի 7-ը լքել երկիրը։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը հայտարարել է, որ առաջիկա 2-3 շաբաթը վճռորոշ կլինի ուկրաինական հակամարտության համար։ Եվրախորհրդի ղեկավարը հորդորել է շարունակել աջակցել Կիևին։ Մեծ Բրիտանիայի նախկին վարչապետ Բորիս Ջոնսոնն այցելել է Կիև, հանդիպել Վլադիմիր Զելենսկիի հետ եւ խոստացել, որ Մեծ Բրիտանիան կաջակցի այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ լինի։ Դուք կհաղթեք եւ կվտարեք բոլոր ռուսներին ձեր երկրից, ասել է Ջոնսոնը։ Բերլինի թույլտվությամբ, թե առանց դրա Լեհաստանը միևնույն է իր զինանոցում գտնվող գերմանական արտադրության Լեոպարդ 2 մակնիշի տանկերն ուղարկելու է Կիև, այսօր հայտարարել է Լեհաստանի վարչապետ Մատեուշ Մորավեցկին։ Նա նշել է, թե կդիմեն Գերմանիային նման թույլտվություն ստանալու խնդրանքով, բայց սակայն դա երկրորդական հարց է։ Եվ ամփոփենք մարզական լուրերը, Նիդերլանդներում ընթացող մրցաշարի 7-րդ տուրից հետո Լևոն Արոնյանը զբաղեցնում է 6-րդ տեղը, նահանգները ներկայացնող Արոնյանը 7-րդ տուրում ոչ ոքի ավարտել հանդիպումը Նիդերլանդերի ներկայացուցիչ Անիշ Գիրիի հետ։ Արոնյանը 4 միավոր ունի, նա 6 ոչ ոքի է խաղացել մրցաշարում եւ 1 հաղթանակ տարել։ Եվ Ռուսաստանը ներկայացնող հայ թենիսիստ Կարեն Խաչանովը Ավստրալիայի բաց առաջնությունում հաղթանակից հետո կրկին մոտեցել է տեսախցիկին ու գրել «Պինդ կաց Արցախ»։ Առաջին նման քայլից հետո Ադրբեջանի թենիսի ֆեդերացիան պահանջել էր դատապարտել եւ պատժել Կարեն Խաչանովին։ Վերջինս կրկնել է իր այդ քայլը։ Այսքան են զարգացումներն այս ժամի համար, մենք գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին լրատվականի ուղիղ եթերում, չենք մոռանում աջակցել մեր ալիքին, ընդամենը մեկ գործողությամբ, մեկ լայքով, բաժանորդագրությամբ, սոցցանցային մեր էջերին կօգնեք մեր ձայնը ավելի լսելի դարձնել։ Իսկ ես առաջարկում եմ այս պահին նաև ծանոթանալ օրվա քրեական անցուդարձին։ Գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը Ալեն Սիմոնյանին է ներկայացրել ազգային ժողովի պատգամավոր Արմեն Չարչյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու մասին միջնորդագիր։ Քննության տվյալներով Չարչյանը որպես փորձագետ ընդգրկված լինելով դատաբժշկական փորձաքննության հանձնաժողովի կազմում 2017 թվականի փետրվարի 8-ին ստորագրել է ակնհայտ կեղծ եզրակացություն։ Մեր տեղեկություններով գործը վերաբերում է հաց բերող Արթուր Սարգսյանին։
Ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագազման մասին օրենքն ուժի մեջ է մտել 2020 թվականի սեպտեմբերի 3-ին, սակայն մինչ օրս դատարանը որևէ գործով վճիռ դեռ չի կայացրել։ Դատախազությունը դատարանից պահանջում է պատասխանողներից բռնագանձել 57 միլիարդ 397 միլիոն դրամ, ինչպես նաև 324 գույք 47 միլիարդ դրամ ընդհանուր արժողությամբ։ Նշենք, որ այս թվերի մեջ հաշվարկված չէ իրավաբանական անձանց գույքի արժեքը, որի պարագայում հնարավոր է նշված թիվը եռապատկվի։ Մինչև 2022 թվականի դեկտեմբերի 30-ը ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագազման վերաբերյալ 356 ուսումնասիրություն է նախաձեռնել։ Անցած տարվա ընթացքում ազգային անվտանգության ծառայության կողմից իրավասու տարբեր մարմիններին փոխանցվել է 1862 նյութ, որոնց հիման վրա նախաձեռնվել է 470 քրեական վարույթ։ ԱԾ մամուլի կենտրոնից հայտնում են, թե անցած տարի իրականացված քրեական վարույթներով պատճառված ընդհանուր վնասի չափը կազմել է 34 միլիարդ 871 միլիոն դրամ, որից վերականգնվել է 14 միլիարդ 351 միլիոն դրամը։ Արմավիրի մարզի այգեկի մանկապարտեզի տնօրենը նույն կազմակերպությունում օժանդակ բանվորի հաստիքը զբաղեցնող իր հորը, որը Հայաստանում չի եղել, վճարել է զգալի չափերով գումար։ Խոսքն ազգային ժողովի նախկին հանրապետական պատգամավոր Արաքել Մովսիսյանի հայտնի Շմայսի կնոջ Նելի Մովսիսյանի մասին է։ Գլխավոր դատախազությունում որոշել են Շմայսի կնոջ հաշվապահի ու բանվորի նկատմամբ քրեական հետապնդում չհարուցել, քրեական պատասխանատվության վաղեմության ժամկետն անցնելու հիմքով։ Վերջիններս հատուցել են պետությանը պատճառված վնասը։ Երեգիշերը Դավթաշեն առաջին թաղամասում գտնվող համակարգչային խաղասրահի դուռը կոտրել են եւ հնարավոր է այնտեղից գողություն է կատարվել։ Ըստ իրավապահների 4 դիմակավորված անձինք տեխնիկական միջոցների գործադրման բացել են Coffee Club-ի հարևանությամբ գործող համակարգչային խանութի դուռը, իջել նկուղային հարկ, կոտրել խաղասրահի մուտքի դուռը եւ այնտեղից հափշտակել խաղային համակարգիչներ, հեռուստացույցներ եւ տակնու վրա արել տարածքը։ Խաղասրահը պատկանում է քիքբոքսինգի Եվրոպայի եւ աշխարհի չեմպիոն Ռոման Քալաշյանին։ Հունվարի 19-ի լույս 20-ի գիշերը արտարոց դեպքեր տեղի են ունեցել Տավուշի շրջանի սահմանամերձ Մովսես գյուղում։ Թերթի հետ զրույցում Մովսեսի համայնքապետ Զավեն Պապյանը պատմել է, թե անհայտ անձը գյուղի թաղամասերից մեկում գիշերը պատրել է կայանած բազմաթիվ ավտոմեքենաների անվադողերը, վառել գյուղացու խոտի 27 տուկ։ Հաջորդ օրը նույն թաղամասում մարդիկ տնից դուրս գալուց նկատել են, որ իրենց տնից անհայտ անձինք են փախչում։ Թե ովքեր են եղել, ինչ է պատահել, դեռ հայտնի չէ։ Ոստիկանները եւ ոստիկանության փրկարարները շուրջօրյա հերթապահություն են իրականացնում։ Երեգիշեր ժամը 4:30-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնել էր, որ հարևանի բնակարանի ազդանշանային համակարգը միացել է։ Հնարավոր է ներսում մարդ լինի։ Միքայելյան փողոցի նշված հասցե մեկնած իրավապահները բնակարանում հայտնաբերել, ձերբակալել եւ Մալաթիայի բաժին են տարել մի տղամարդու։ Բաժնում պարզվել է, որ 47-ամյա ապարանցին տեխնիկական միջոցների գործադրմամբ ճաղավանդակը կոտրել, մուտքեր գործել երկրորդ հարկի բնակարան, սակայն արարքն ավարտին չէր հասցրել եւ ձերբակալվել էր։ Կատարվում է նախաքննություն։ Հունվարի 21-ի ժամը 12:20-ի սահմաններում տեղեկություններ են ստացվել, որ Երվանդ Քոչարյանի շենքի բակում զրուցարանի մոտ տղամարդու դիկ կա։ Դեպքի փաստով սպանության հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ոստիկանները պարզել են մահացած ինքնությունը, նա մշտական բնակության վար չունեցող մոտ 55-ից 60 տարեկան տղամարդ է։ Հունվարի 20-ի երեկոյան հաղորդում էր ստացվել, որ Ադոնցի փողոցի հասցեներից մեկում բնակարան է այրվում։ Ոստիկանները պարզել են, որ 68-ամյա տղամարդը լինելով ոչ սթափ վիճակում հարկիզել էր դստեր ամուսնու բնակարանը։ 68-ամյա տղամարդը հայտնաբերվել ձերբակալվել է։ Հրդեհը մարվել է, պատճառված վնասի չափը պարզվում է։ Վանաձոր քրեակատարողական հիմնարկի ծառայողները կառույցի հիմնական պատի եւ բնակելի մասնաշենքի միջնամասում հայտնաբերել են մարիխուանայի նմանվող զանգված։ Տեղազննության արդյունքում նշված սարսկից հայտնաբերվել է ներնետված փաթեթ, որում եղել է մարիխուանա տեսակի թմրամիջոցի նմանվող 3.1 գրամ քաշով դեղնականաչափուն զանգված։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների քննչական երկրորդ բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում է տեսագրության մեջ պատկերված անձը։ Քրեական վարույթով բազմակողմանի օբյեկտիվ եւ լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձին հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձին ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրան, որևէ տեղեկություն ունեն նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին, հայտնեն Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների քննչական երկրորդ բաժին։
2022 թվականին 2021-ի համեմատությամբ հանրապետությունում վթարների քանակը նվազել է 296-ով, վիրավորներինը 544-ով, զոհերինը 47-ով, այսինքն 3 ուղղությունով էլ նվազում է արձանագրվել։ Սա ամենատպավորիչ ցուցանիշն է վերջին մի քանի տարվա ընթացքում, չնայած այն հանգամանքին, որ 2022 թվականին 22825-ով ավելացել է տրանսպորտային միջոցների թիվը, հետևաբար եւ երթևեկությունն ավելի է ծանրաբեռնվել։ Այնինչ 2021 թվականին 2020-ի համեմատությամբ վթարների քանակը 588-ով, վիրավորներինը 853-ով, զոհերինը 20-ով ավելի է եղել։ Վիճակագրությունը պատահականության արդյունք չէ, այլ մի շարք իրավական, համակարգային եւ գործնական միջոցառումների կյանքի կոչման արդյունք։ Այս համատեքստում առանցքային նշանակություն ունի պարեկային ծառայության ներդրումը նախ մայրաքաղաքում, ապա Շիրակի եւ Լոռու մարզերում։ Նորաստեղծ ծառայությունը հաղթահարելով գործնականում ծագած խնդիրները կարողացավ արդյունավետ հսկողություն իրականացնել ամենաինտենսիվ երթևեկություն ունեցող մայրաքաղաքում, ապա հանրապետության մյուս խոշոր քաղաքներում Գյումրիում եւ Վանաձորում։ Միաժամանակ ապահովեց Լոռու եւ Շիրակի մարզերի միջպետական ու միջհամայնքային ճանապարհների երթևեկության անվտանգությունը։ Պարեկների արդյունավետ ծառայության մասին վկայող վիճակագրությունը հատկապես ոչ թափ վարորդներ հայտնաբերելու առումով առանձին թեմա է, որին հանգամանալից կանդրադառնանք առաջիկայում։ Այժմ կանխարգելիչ երկու խոսք ճանապարհային երթևեկության անվտանգության մասին։ Մեր երկրում վիճակագրությունը տարեցտարի դրական առումով ավելի տպավորիչ կդառնա, եթե յուրաքանչյուր ոք գիտակցի, որ մեքենան ոչ թափ վարելը, սահմանված արագությունը գերազանցելը, լուսացույցի ազդանշաններին չենթարկվելը, ճանապարհները չթույլատրվող հատվածներով անցնելը եւ այլ կոպտագույն խախտումները վտանգում են եւ իրավախախտի եւ երթևեկության մյուս մասնակիցների կյանքն ու առողջությունը։ Հիշեք, ճանապարհային երթևեկության անվտանգությունը բոլորիս պարտականությունն է եւ կախված է յուրաքանչյուրիս պատասխանատու մոտեցումից։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունում քաղաքացու տված հաղորդման առթիվ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում պարզվել են առանձնապես խոշոր չափերով շորթում կատարելու, քրեական ենթամշակույթ կրող խմբավորում ստեղծելու դեպքի մի շարք էական հանգամանքներ։ Քննչական կոմիտեի քննիչների եւ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների ձեռնարկած համատեղ քննչական եւ օպերատիվ հետախուզական ծավալուն համակարգված միջոցառումների արդյունքում ձեռք են բերվել բավարար փաստեր այն մասին, որ Չարենցավան քաղաքի 37-ամյա բնակիչ ԱԽ-ն ստեղծել է քրեական աստիճանակարգությամբ ու միջանձնային հիերարխիկ հարաբերություններով օժտված անձանց միավորում, որը գործում է իր սահմանած եւ ճանաչած վարքագծի այնպիսի կանոններով, որոնք չեն համապատասխանում պետության սահմանած համապարտադիր կանոններին եւ ունեն հանցավոր նպատակներ։ ԱԽ-ն համաձայնություն է տվել օգտագործելով իր հեղինակությունը լուծել իրեն դիմաց երկու անձանց միջև եղած գումարային վեճը եւ 2022 թվականի հոկտեմբերի 17-ից քրեական ենթամշակույթ կրող խմբավորման ինքնությունները չպարզված թվով 5-6 անձանց ուղեկցությամբ հանդիպումներ ունեցել նրանցից մեկի վարույթով տուժողի հետ։ Հանդիպումների ժամանակ օգտագործելով իր քրեական հեղինակությունը տուժողի եւ նրա մերձավոր ազգականների նկատմամբ բռնություն գործադրելու, ինչպես նաեւ վերջիներիս գույքը վերցնելու սպառնալիքների միջոցով ասել է, որ իրեն դիմաց մյուս անձի հետ ունեցած գումարային պարտքերն ինքն է լուծելու եւ իր հաշվարկներով գումարը կազմում է 314,000 ամերիկյան դոլար, ներառյալ պարտքերն ու եկամուտները եւ այդ գումարը պետք է վճարի տուժողը։ Հետագա խոսակցությունների ընթացքում ԱԽ-ն տուժողից նաեւ պահանջել է վերջինիս պատկանող գազալցակայաններից ստացված շահույթներից իրեն եկամուտ եւ մասնաբաժին հատկացնել։ Նշված հանցավոր արարքներն առերևույթ կատարելու համար հարուցված քրեական հետապնդման հիման վրա վարույթն իրականացնող քննչի կողմից ԱԽ-ին ներկայացվել է մեղադրանք Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետով եւ 323-րդ հոդվածի առաջին մասով։ Վերջինս ձերբակալվել է։ Միջնորդություն է ներկայացվել դատարան նրա նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ, որը բավարարվել է։ Պետական եկամուտների կոմիտեի հետաքրքրության եւ օպերատիվ հետախուզության վարչություն տեղեկություններ էին ստացվել այն մասին, որ Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում եւ Երևան քաղաքում վաճառվում են կեղծ աքսիզային դրոշմանիշներով դրոշմավորված միաժամանակ ապրանքանիշը կեղծված ծխախոտներ։ Պետք հետաքրքրության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը դեպքի արդիվ ձեռնարկել է համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Մասնավորապես հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցները Երևանում, ինչպես նաեւ մարզերում մանրածախ առևտուր իրականացնող 3 տնտեսվարող սուբյեկտի գործունեության հասցեներում բացահայտել են ընդհանուր առմամբ 1274 տուփ առերևույթ կեղծ ակցիզային դրոշմանիշներով դրոշմավորված եւ ապրանքանիշը կեղծած ծխախոտների վաճառքի փաստեր։
Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նշված տնտեսվարող սուբյեկտները կեղծ ակցիզային դրոշմանիշներով դրոշմավորված ծխախոտները ձեռք են բերել առանց համապատասխան ուղեկցող փաստաթղթերի։ Այդ ապրանքանիշը ներկայացնող պաշտոնական ներկայացուցչի մեծածախ գներից անհամեմատ էժան գներով եւ իրացնում են մանրածախ առևտրով զբաղվող տնտեսվարող սուբյեկտների մոտ արկա տվյալ ապրանքանիշի վաճառվող գներից ավելի ցածր գներով, վնասելով այդ ծխախոտի ապրանքանիշը ներկայացնող անձի օրինական գործունեությունը։ Այսպիսով վերոնշյալ անձանց գործողություններում առկա են Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 289-րդ հոդվածով սահմանված հանցակազմի հատկանիշներ։ Այն է իրացման նպատակով կեղծ ակցիզային դրոշմանիշ կամ դրոշմապիտակ պատրաստելը, պահելը, տեղափոխելը, առաքելը, ձեռք բերելը կամ դրանք օգտագործելը կամ իրացնելը։ Առերևույթ հանցագործության հատկանիշների փաստով նախապատրաստվում են նյութեր քրեական վարույթ նախաձեռնելու նպատակով։ Հայաստանի Հանրապետության Պետական եկամուտների կոմիտեի հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը քաղաքացիներին եւ տնտեսվարող սուբյեկտներին հորդորում է զերծ իրացման նպատակով կեղծ ակցիզային դրոշմանիշներ կամ դրոշմապիտակներ պատրաստելուց, տեղափոխելուց եւ օգտագործելուց կամ դրանցով ծխախոտային ապրանքները դրոշմավորելուց։ Հակառակ դեպքում այդ անձին կենթարկվեն պատասխանատվության օրենքի ողջ խստությամբ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։ Ոստիկանության ստորաբաժանումները 3 օրում բացահայտել են հանցագործության 116 դեպք, հայտնաբերվել է 9 հետախուզող, կամավոր ներկայացել է 3-ը։ Անցած 3 օրում արձանագրվել է 27 պատահար, 3 մարդ զոհվել է, 40-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ես Վալոդիա Մուշեղյանն եմ, եւ սա առաջին դրատվականն է։ Որևիցե մեկ այլ հնավայր չի կարող մրցակցել Շենգավթին։
Բարև ձեզ։ Գոստան Զարյանի խոսքերով հայ ժողովրդի աբրող մասը բադմություն կգերդե։ Գերմանիո մեջ նաև ցույցեր, փողոքի հավաքներ, նամակներ պատգամ մարմիններուն Լաչինի հարցով Ղարաբաղի բաշարման վերջ տալու առընթեր։ Այսօր այս մասին հերավար գաբով գզրուցեմ Հայկական ընկերակցության նախագահ Ռաֆիկ Կանտյանին հետ։ Բարի երեկո, բարոն Կանտյան։ Բարի երեկո։ Վերջին դվյալները ինչ են, առաջին լրատվականի մեր տաղավարեն ինչ կրնակ նորություններ փոխանցել մեր ագնթիրներուն։ Հետևյալը ցույցերը կշարունակվին բարբերաբար, ոչ ամեն օր։ Նամակները կշարունակվին կրվին։ Գայքեչներու մեջ լույս կտեսնեն նյութի հետ կապված քրություններ։ Եվ այսպես, այսինքն ակտիվ կորձունեություն կա, բայց անշուշտ այս բոլորը գախյալ են նաև Գերման կառավարության գեցվածքին հետ, ասել ավելորդ է։ Մեզ համար ուրախալի էր տեսնել, որ Հանրապետության նախագահ Շտայնմայերը, որ ինչպես գիտեք Ադենին արտգործնախարար եղած է Գերմանիայի շատ կարևոր տարիներում, մանավանդ 2016-ին այդ 4 օրվա պատերազմի Ադեն ինքը Գերմանիայի արտգործնախարարը եղած էր եւ ակտիվ կորձունեություն ունեցած այդ մանավանդ այդ 2016-ի ընթացքին արծիվ կապված։ Եվ կարևորը ան է, որ ինքը օրերս զրուցած է Հայաստանի Հանրապետության նախագահ Խաչատրյանի հետ եւ ադիգա ըստիս կարևոր է, որովհետեւ ադիգա կնշանակե, որ Հանրապետության նախագահ ինքը անցամբ շատ հետաքրքրված է նյութի զարգացումով։ Ինչպես գիտենք, Գերմանիո Հայաստանի տեսփանը բարոն Ռիխտերնը իր գարկին իր մասնակցությունը բերած է իր գեցվածքը Հայաստանի Հանրապետության ղեկավար մարմիններուն փոխանցելով։ Եվ ինչպես գիտենք, Գերմանիա մաս կկազմի Եվրամիության մանավանդ Սյունիքի մարզի մեջ կատարած կամ կատարելիք աշխատանքներում, որ այս բոլորը եթե ամփոփենք կարևոր են եւ ողջունելի են պետք է ասել, ոստեղ մի քիչ թերի գեցվածք ունի Գերմանիա արտաքին գործոս նախարարությունը, գարձես մի քիչ հերոյ են գնա այս բոլոր զարգացումներում։ Ես պիտի ցանկանայի, որ Գերման արտաքին գործոս նախարարությունը ինչպես անցյալին ըրած է ներկայիս աներ, բայց ինչպես գիտենք, կա նախարարի փոփոխություն, նոր նախարարություն ունենք եւ գարձես անոր առաջնապատվությունը նախ եւ առաջ ինչպես որ ոչ թե միայն իր առաջնապատվությունը, այլ Գերման քաղաքական կյանքի առաջնապատվությունը Ուկրաինայի պատերազմն է։ Այսպես։ Բարզ է, գիտեք վերջերս օրերս իմացանք, որ Տեսաս Հոֆմանի նախաձեռնված կամ ղեկավարած մարմինը հասարակական գազագերբությունը նամակ հղած է կանցլերին եւ այդ նամակը պատասխան ունի։ Ինչ են դվյալները այդ մասին դուք ինչպես կգնահատեք, ինչքան կարևոր է այդ նամակին պատասխանը ունենալը եւ ըստ որոշ շրջանակներու սա աննախընթաց է, որ պատասխանեն գերմանացիք նման հարցով։ Ինձ ծանոթ է արտաքին գործոս նախարարության ուղղված նամակը, կանցլերին ուղղված նամակին ես ծանոթ չեմ փաստորեն եւ պատասխանատանոթ չեմ։ Ինչ կվերապերի դիգին արտգործնախարարուին, անոր գեցվածքը ընդհանրապես, ինչպես որ ասեմ, մի քիչ հերոյեն նայել է եւ ադոր լավակույն դրսեւորումներից մեկը ան է, որ Հանրապետության նախագահ հարմար դեսած է ինքը միջամտել, թեև իր գործը չէ օրենքով, արտաքին գործերու հարցերով զբաղիլ, մանավանդ այդպես գժրոտ հարցի, որ Լաչինի շրջապակումն է, Հայաստանի հայտնի խնդիրները Ադրբեջանի հետ եւ այլն, ադիգա ինքնին բացառություն է իրականության մեջ եւ ինքը որքան որ ինձ ծանոթ է, ինքը նախարարցակ եղած է, ատկա Հայաստանի հետ կապը կյանքի կոչելու համար։ Ադիգա ինձ համար շատ ավելի կարեւոր է, քան նամակները, որովհետեւ նամակներ շատ կան, գիտեք, նամակներ շատ կկրվին, ոչ թե միայն ծեր նշած նամակը, այլ ուրիշ նամակներ կան, խնդիրը քաղաքական գեցվածքի մեջ ինչ փոփոխություններ կարելի է ակնկալել։ Ես ավելի կարևորում եմ եվրոպական մարմիններու նախաձեռնությունները, Եվրոպարլամենտի օրինակ գեցվածքը, ասենք Եվրախորհրդի գեցվածքը եւ նման բաներ եւ ինչպես գիտենք Հայաստանն արդեն հիմնականում կարևոր է այդ բաները գաբերը եւ իրավացի է որ իրենք գուշիր գուտան մանավանդ այդ գաբերին ոչ թե առանցին պետությունները հետ իրենց ունեցած բաները հիշենք որ
առանցին պետությունների եթե նկատի առնենք ամենաաշխուժը այդ հարցի մեջ անշուշտ Ֆրանսիան է հատուկ պատճառներով թերմանք Գերմանիան ինչպես որսի հիմնական խնդիրը Գերմանիա ավելի Ուկրաինայի հարցն է զենքի մանավանդ զենքի մատակարարման հարցն է եւ մանավանդ օրերս հրասայլներով մատակարարման հարցն է ինչպես գիտեք Գերմանիան ունի աշխարհաշախ մի հրասայլ որ գոչվում է լեոպարդը Ուկրաինային պիտի դրվի թե ոչ Գերմանիան թեմ պիտի անի եթե Պոլոնիան իր դրամատուրգիան տակ գտնվող լեոպարդները որոնք գերմանական ազատություն են առանց Գերմանիայի արտոնության փոխանցել Ուկրաինային եւ այլն ասարցել են օրակարգի վրա մնացյալները կարծես ավելի երկրորդական են ինչպես քիչ առաջ արդեն նշեցինք Ես պիտի կայի այդ կարևոր գնջրոտ հարցին, որն է Ուկրաինո զենք տրամադրելու քիչ հետ այդ մասին կխոսենք։ Կարևոր առանցքը չեմ գիտեր դուք ինչպես կտի դարգեք, սակայն իմ համեստ կարծիքով նաև այս խնդիրը մարդասիրական շյուղ ունի, ագոսմ ունի։ Այդ մասին արդյոք գերմանահայերը մտածած են, որ մարդասիրական խնդրով եթե մոդենանք կրնանք ինչ-որ արդյունքներու հասնիլ, գուցե նույնիսկ միջամտություն, օգնություն, մարդասիրական վայել օգնություն գերմանացիներեն բաշարված Արցախին։ Արդյոք այդ միտքը գա, թե միայն քաղաքական խնդրով է, որովհետև գիտենք, ինչպես նշեցիք, քաղաքական պատկերը բավական Գերմանիո մեջ գարձրադիպ է եւ Թուրքիո հետ հարաբերություններ կան, որ դարձյալ կրնանք խոսիլ այդ մասին ավելի ուշ։ Մարդասիրական օգնության հարցը բարբերաբար կնշվի այդ նամակներում կամ գոչերում մեջ, ինչպես որսի շատ ակտիվ սոցցանքեր կան ոստեղը, իմեջ այլս նաև մեր գազագերբության սոցցանցը եւ ուրիշները անշուշտ ունին այդ կարիությունը, հնարավորությունը, որոնք լավագույնս կփորձեն օգտագործել։ Հոտեղները այդ մարդասիրական բանը հատկապես կշեշտվի, բայց մանավանդ կշեշտվի այդ քաղաքական հարցը, գեցվածքը, դադարեցնելու խնդիրը Ադրբեջանին գոչեր անել դալու փորձերը, անոնք ավելի կերակշեն, մանավանդ տեղ գտնեն ոչ թե միայն Գերման մամուլի մեջ լույս տեսած հոդվածներ, որի ավելի շատացած են գարձես, այլ նաև միջազգային մամուլի մեջ լույս տեսնող տարբեր տիպի լուրեր եւ մանավանդ մեկնաբանություններ, վերլուծություններ եւ այլն։ Ինչպես գիտեք, միայն Գերման մամուլը չէ, որ կգրաս բոլորի մասն միջազգային մամուլը, մանավանդ ամերիկյան կամ անգլիախոս մամուլը հատկապես մոդեն հետաքրված ասացրում մենք այդ բոլորին կփորձենք արձագանք տալ զանոնք մեջ բերելով մեր գայքեչի մեջ ամեն օր գնենք ադիկա գարձես Կարմեն հասարակության կողմնորոշման մեջ որոշ անուղակի անշուշտ անուղակի թերմը կրնա խաղալ եւ գարձես եթե մեր արձագանքները ունեցած արձագանքները նկատի ունենանք աթերը արդեն կխաղան որքան որ ինձ ծանոթ է Վերադառնալով այսօր ամենակարևոր հատվածն է լրահոսի միջազգային Գերմանիան ինչու զգուշավոր է Ուկրաինո զենք դրամադրելու թեմայով գարձես կփորձե ամեն ջի քնել հերու մնալու այս դակնաբեն նույնիսկ իր գարձիկը դարագարձությունը ստեղծած է ՆԱՏՕ-ի դաշնակից ուժերու միջև Իսկական բաժարը ինչ է բարոն Կանտյան ինչպես կվերլուծենք Տարբեր պատճառներ մեկը Գերմանիա պատմությունեն ուկա ինչպես գիտենք Գերմանիա ունի մեծ փերմը երկրորդ աշխարհային պատերազմին իբրև մնացորդս ենք որ շատ մեծ ծեր կխաղա Գերման քաղաքական ընդհանրապես մեջ կան որոշ հատվածներ կուսակցություններում մեջ որոնք թեմեն զենքի սպառազինման ընդհանրապես ասենք երկարատեն այդպես եղած է եւ ադորե վանկով Գերման բանակը տարիներու ընթացքին շատ տկարացած է անոր մասը շատ խոսում է որ ինչու մենք անցխալը կորցեցինք ինչու այնադեն վստահեցանք որ համայնավարության կամ խորհրդային միության փլուզում են հետո մենք կարծեցինք որ այսուհետ միան խաղաղություն պիտի աշխարհով մեկ ադիգա քննարկման նյութ է դարձած նույնիսկ կարևոր քաղաքական կորձիչներ այն կարծիքին են որ այլևս խնդիր չկա պատերազմի մենք կրնան խաղաղաբրիլ նույնիսկ Ռուսաստանի հետ լեզու կրնան գտնել եւ այլն բայց այդ բոլորը ժամանակի ընթացքին ասեք Գերմանիա աչքերով կփորձեն որներ վերցնել անշուշտ այն գազը ավելի տարածվեցավ որ խնդիր կա Ռուսաստանի հետ կորսեցնելու մեջ մանավանդ այդ բաները սկսան Ղրիմի գրավում են հետո ինչպես գիտենք եւ ավելի սրացան Ուկրաինայո գրավումով եւ մինչեւ այնադեն Ռուսաստանի նկատմամբ
ավելի բարի գեցված ցուցաբերող որոշ քաղաքական շրջանակներ կամաց սկսան իրենց ուղղությունը փոխել եւ ավելի խստիվ սկսան քննադատել Ռուսաստանի գերծվածքը Ռուսաստանի մշակած քաղաքականությունը ադոր հետևանքները մեկ եղավ սպառազինության հարցը ինչպես գիտենք վարչապետ Շոլցը 100 միլիարդից մեկ բյուջե մտրամադրեց որբեսի գերմանական բանակը արտիական մագարտակի մկա որտեղ անոր մասին շատ կխոսելով որ շատ անմղիտար վիճակի մեջ կգտնվի գերման բանակը զենքերու եւ այլնի ցինապաշտաններու տեսակետից Եվ ադողությամբ որոշ աշխատանք կդարվի որ եւ կան նաեւ գուսակցությունները մեջ հատվածներ որոնք խուսափում են խուսափին at զենքի օգտագործումն ընդհանրապես եւ at խավերը պետք է համոզել ոչ շատ արագ բայց պետք է ավելի արագ անել կամ մինչեւ գանեին կամ գնեն Adică anșuși պատճառ գանտիսանա որ որոշ ցևով պահպանողականս են կեցված ցուցաբերել Գերմանիան մանավանդ ան վախը կոնե ոմանք այդպես կբնթեն որ at վախը գա թե եթե իրենք ավելի ակտիվ հանդես կանած բոլորի մեջ գրնա դիկա Ռուսաստանի բարակային որոշ հագասություններու ջամփափանալ եւ այն ուրիշներ կամ որիշ ճագարակը գսեն այնպես խառնաշփոթ գացություն մգա ինքը վերատանալը վարչապետին որ գլխավոր գործիչն հաց բոլորի մեջը ինքը շատ վերաբահ մեկն է եւ ցանոթ է իր վերաբահությամբ եւ adank մեծ հայդարարություններ նող մեկը չէ մեծ ռետորմնալ չէ ինքը շատ թողեմ գվարվի ադիգա իր մոմանք կսեմ որ իր արավելությունները մեկն է ուրիշները կսեմ որ ճիշտ հագարակն է որտեղ որքան դեմոթոք հստակ չխոսիկ թե ծեր զրակիրի ինչ է դժվար է ուրիշներուն կամ թուրսի մարդկանց նույնիսկ երկի մեջ ապրող մարդկանց բացատրել թե ծեր քաղաքականությունը ինչ է գփականը ինչ կուզեք նել ինչ կուզեք չեք նել օրինակ մեկ բարձ օրինակ մսենք at հրասարներու բարական գերմանական անրատություն լիեպարտները որոնք գարկմը արևելյան եվրոպայի երկրներ արդեն իրենց կողունին օրինակ պոլոնիան ասենք Երկարադեն խոսքը անոր մեջ էր գետրոնանար որ Գերմանիան իբրև արդատրող պետություն լեոպարդներու ինքը իրավունք պետք է դա որ անոնք կրնան երրորդ երկիր մխրգվել թե ոչ Մինչև վերջերս ադեր շաբաթավերջին արտգործ նախարարուին ասա որ ոչ ասավ խնդիր չկա ասավ եթե Պոլոնիան գուզե անոնք մեր արդատրություն եղած զենքերը կրնան եթե կցանկանան դալ Ուկրաինա հիմա վերջին կացություն Adică te voci ana ce închide Rustak, ori de vacea pe de încă ce ar da de vețava dar mas între Polona ir dramatucion da cât novo rasailnere grna gam bidi dramatre Ucraina eu te voci Հիմնական խնդիրը ադեգ է որքան այդեն որ վարչապետեն պամչելսենք ադողությամբ թե ինքը իրոք համագարձիկ է դիգեն արտգործ նախարարի արտադեցկա միտքին կամ գարձիկին անադենա ավելի հստակ պիտի իսկ ինչ կվարապերի թե Գերմանիան ինքը իր ստեմարաններում ունեցած ռասայինները պիտի դրամատե Պոլոնիային, ադիկա գարձես բոլորովին ներգայիս կոնա անգարելի գտելի ներգայիս։ Բայց ինչպես գիտեք քաղաքական մեջ կարգում բաներ շատ արագ կրնան փոխվին։ Այնպես որ պետք է սպասենք որ հաջորդ քանի օրերու ընթացքին պարոն Շոլցը այսինքն մեր վարչապետը ինչ որոշումներ պիտի հանքի։ Հստակ է, վերադառնանք մեր դակնաբներուն, մենք կնկատենք նաև, որ համասպիրկյան բազում գործունեության գողքին երևելի է նաև ինչ-որ դեղ թմրածություն, եթե համաձայն եք հետս, ինչու այդ թմրածությունը, ինչու այդ հոգնածությունը և ինչպես կարելի է թոթափել այս բոլորը, սա վերջին հարցս է, միայն հագիր չպիտի խնդրեմ։ Այն, խնդիրը, ես այդպես այդքեն հորեդես չեմ, գա որոշ աշխորություն, եթե տեսնենք կոն հայդարարությունները շատ հստակ են, գարձեմ, որ այդ աշակցությունը վստահ կա, կոն է կարաշության մագարտակի վրա, և կորսնական կետնի վրա ինչ կարելի ինել կամ ինչ կլա սաբահոս, ադոր մասին թժվար է հերոեն կարծիք այդնել բնականաբար, թոք Հայաստանի մեջ կաբրիք և ոնդեղ շատ ավելի լավ մոդեն գրնակ հետաքրքրվի, լաս հարցերու զարգացումներով և անադենը շատ ավելի կորսնական զարգացում գա թե ոչ սպիրկի կողմից, ավելի արագ կրնակ թադեն, անշուշտ 20-20-ի բադերազմը չէ, որը ընթացքին ինչպես գիտեք համա սպիրկյան մեկ ճանք մգար, սպիրկյան մեն կողմերը մարդիկ կպութային նյութական
օժանդակություն ցուցաբերել Հայաստանին, այդ բոլորը գար, ինչպես գիտենք, եւ արդեն ադիգա փաստացի բան է։ Ներկայիս այդ 20-20-ի տապը չի գա ներկայիս, ավելի շտակ սաբես է, մարդիկ մտահոգությամբ եւ հետևին այս բոլոր զարգացումներուն իրենց հարց տալով, ինչպես հավանաբար դուք Հայաստանի մեջ, թե այսօր վերջավորության ինչ պիտի լա։ Մանավանդ որ խնդիրը Լաչինի հարցով չվերջանալու, եթե կհետևիկ Ալիևի ելույթներուն, ինչպես ես դուք կամ վստահ կնեք բոլորը, թե բարոն Ալիևին հերանեկարները շատ ավելի տարբեր են, այսինքն չեն սահմանափակվիր Լաչինի կամ Լեռնային Ղարաբաղի հարցերով, նույնիսկ խոսի Արևմտյան Ադրբեջանի մասին եւ այլն եւ այլն։ Այդ բոլորը անշուշտ մարդիկ մանավանդ Սփյուռքի մեջ շատ կմտահոգեն բնականաբար, այնպես որ մի քիչ այդ բոլորին իր հետ բերած մտավախությունները, ասենք, այդ անորոշությունները դերևս ցեվոմ կգասեցնեն իրենց աշխատանքը, ասենք, բայց ուշի-ուշով կհետևին եւ կփորձեն որևէ կերպ կոնե քարոշչական կետնի վրա իրենց աջակցությունը բերել, դիգա հստակ է, ամեն օր կտեսնեմ դիգա։ Շնորհակալ եմ այս զրույցին համար, բարոն Կանտյան, վստահ եմ, որ որևէ նորության բարակային Գերմանիո մեջ Տրագան լուրի բարակային պիտի լանք ձեր հետ մանրամասնություններու համար։ Մեր ագընտիրներուն հիշեցնեմ, որ հերավար գաբով խոսեցանք Հանովեր, Գերմանիա հյուրս Ռաֆիկ Կանտյանն էր եւ պիտի շարունակենք առաջին լրատվականի եթերով հետևիլ զարգացումներուն։ Շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում։ Վերջին լուրերի իմացեք, առաջինի եղեք տեղեկացված։ Մենք գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին լրատվականի ուղիղ եթերում։ Տեղեկացված եղեք առաջինի հետ եւ առաջինի միջոցով։ Մենք շարունակում ենք եթերը։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։ Առաջին միակ անկախ համահայկական տեղեկատվական վերլուծական լրատվամիջոցը։ Շեյքում, շահում ու գնում ենք։ Իսկ մենք? Այժմ բոլորը կարող են շեյքել, իսկ մազերի գույնը կապ չունի։ Ներբեռնիր MyTeam հավելվածը, շեյքիր ամեն օր եւ ստացիր հնարավորություն շահելու Volkswagen ID4, ինչպես նաեւ բազմաթիվ այլ նվերներ։ Այս անգամ կարող են շեյքել բոլորը, անկախ իրենց կապի օպերատորից։ Team Telecom Armenia, շեյքիր եւ շահիր։ Վերջապես, Կինոդարան հավելվածը հասանելի է iOS եւ Android համակարգերի համար։ Ներբեռնեք Կինոդարան անվճար հավելվածը եւ ձեր սիրելի կինոֆիլմերը, սերիալները, հեռուստատեսային թողարկումներն ու հաղորդումները դիտեք ձեզ հարմար պահի, առանց ընդհատումների եւ բարձր որակով։ Կինոդարան, երբ սիրելի նախագծերը այսքան մոտ են։
Հայաստանի ճանապարհներին մեկ այլ պատերազմ է, որը խլում է մարդկային բազմաթիվ կյանքեր ու չի նշмарվում այդ պատերազմի ավարտը։ Ճանապարհատրանսպորտային պատահարների կանխարգելման համար անհրաժեշտ քայլերի մասին էլ կխոսենք ըստ էության։ Բարի օր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելելով ներքին գործերի նորաստեղծ նախարարություն եւ լսելով ոստիկանության նախորդ տարվա գործունեության հաշվետվությունը հանձնարարել է շարունակել այն գործողությունները, որոնք նպաստում են ճանապարհատրանսպորտային պատահարների նվազմանը։ Նիկոլ Փաշինյանը հանձնարարել է շարունակել եւ ընդլայնել բոլոր այն միջոցառումները, որոնք նպաստում են ճանապարհատրանսպորտային պատահարների թվի նվազմանը։ Այս համատեքստում կարևորվել է բալային համակարգի բարելավումը, վարորդական վկայականների տրամադրման չափանիշների բարձրացումը։ Հայաստանում առաջիկայում հայտնի կդառնա, թե ինչ վիճակագրություն է այդ առումով 2022 թվականի համար, դատելով անցյալ տարվա լրահոսից, պատկերը լինելու է մեղմ ասած մտահոգիչ։ Հայաստանի ճանապարհներին ամեն տարի զոհվում են հարյուրավոր քաղաքացիներ, բազմաթիվ քաղաքացիներ ստանում են հաշմանդամություն, ծանր վիրավորվում են։ Հայաստանի ճանապարհներին մեկ այլ պատերազմ է, որը խլում է բազմաթիվ մարդկային կյանքեր ու չի նշмарվում այդ պատերազմի ավարտը։ Հարց է առաջանում, ընդհանրապես, ինչ գործողություններ են կատարվում պատկերը փոխելու եւ այդ պատերազմն ավարտելու համար։ Դրանք համարժեք են արդյոք խնդրի մասշտաբին, թե այսպես ասած ստանդարտի մեջ են։ Ներքին գործերի նորաստեղծ նախարարության գերխնդիրներից մեկը պետք է լինի Հայաստանի Հանրապետության ճանապարհներին պատերազմի շուտափույթ ավարտին հասնելուն ուղղված գործողությունների արագ եւ օպերատիվ մշակումն ու իրականացումը, որը պետք է ներառի թե վերահսկիչ եւ պատժիչ, թե կանխարգելիչ գործողությունների համակարգված ամբողջություն։ Ներառյալ նաև ճանապարհային անվտանգության աստիճանը բարձրացնող կահավորումը, այդ նպատակի համար ուսումնասիրելով համաշխարհային լավագույն փորձը, բայց այն Հայաստանում ոչ թե կրկնօրինակելով, այլ ադապտացնելով տեղի հոգեբանական, սոցիալ-տնտեսական իրողությունները հաշվի առնելով։ Խաղաղ ապրենք։
Մենք ապրում ենք հարափոփոխ աշխարհում, որտեղ լուրերը դաժան են եւ անողոք, դրանք փոխվում եւ հնանում են ամեն վայրկյան։ Պատմական իրադարձությունները տեղի են ունենում մեր աչքի առջև, մեկը մյուսի հետևից։ Անհրաժեշտ է դասակարգել նորությունները, զտել դրանք, դարձնել ստույգ եւ անաչառ։ Ինչն է կարևոր, ինչը ոչ, որն է ճիշտ, որը սուտ։ Ինչու է դա կարևոր ինձ համար։ Ինչպես կարող եմ այդ ամենը ներկայացնել համատեքստում։ Մենք հետևում ենք լուրերին, իրադարձություններին, հեռուստադիտողին ուղեկցելով օրվա լրահոսի միջով։ Դա է այսօր մեր առաքելությունը։ Շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում։ Վերջին լուրերի իմացեք, առաջինի եղեք տեղեկացված։ Մենք գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին լրատվականի ուղիղ եթերում։ Տեղեկացված եղեք առաջինի հետ եւ առաջինի միջոցով։ Մենք շարունակում ենք եթերը։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։ Առաջին միակ անկախ համահայկական տեղեկատվական վերլուծական լրատվամիջոցը։ Ամենախոշոր անտիկ քաղաքն է եղել, որովհետև եթե մենք համեմատենք տարածքի առումով, նո այնպիսի
հայտնի քաղաքներ, ինչպիսին Աթենքն է, կամ Միլետն է, կամ Եփեսոսը եւ այլն, որոնք հսկայական համբավ են ունեցել անտիկ աշխարհի ողջ շրջանակներում, ապա նրանց գրաված տարածքները շատ համեստ են արտաշատի հետ համեմատած, տասնյակ անգամներ։ Բարև ձեզ, Լաչինի միջանցքի հետևաբար Արցախի պաշարման խնդրով 3 Պրահայի մեջ ցույցեր էին։ Այս մասին ավելի հստակ պատկերացում ունենալու համար հերավարգաբով կզրուցեմ ակտիվիստ Բելլա Գնյազյանին հետ, որ այս պահուն միացած է մեզի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ կանչեցիք, հյուրընկալեցիք։ Խնդրեմ, ինչպիսին էին ցույցերը 3, ինչ են դպավորությունները, ինչ ակնկալիքներ կան։ Ակնկալիքները հետևյալն էին, որ ինչքան հնարավոր է բարձրացնենք իրազեկությունը, որպեսզի տեղեկացնենք մարդկանց մեր իրավիճակի մասին, քանի որ շատ եվրոպացիներ ընդհանրապես տեղյակ չեն մեր իրավիճակի մասին, եւ հենց այդ նպատակով արվել էր ցույցը, հիմնական նպատակը դա էր։ Նույն դեկտեմբերին ներկայացրել ենք պետիցիա Չեխիայի կառավարություն, իրազեկելով նրանց իրավիճակի մասին եւ Արցախի շրջափակման, ոչ մի արձագանք դեռ որ չենք ստացել, դրա համար որոշեցինք, որ պետք է կազմակերպել ցույց, որպեսզի ավելի տեսանելի դարձնենք։ Իսկ ինչքան գիտեմ, այս ցույցերը ընդհանրապես մարտաշատ չեն լար, ինչ են պատճառները ըստ ձեզի եւ այդ առումով ունելիքներ կան, առաջիկա փուլը ինչ փուլ է, ինչ ունելիքներու կպատրաստվիք։ Կոնկրետ Պրահայի մասին կարող եմ ասել, ես դեռ որ այդքան էլ երկար ժամանակ չեմ ապրում Պրահայում, բայց հոկտեմբերին էլ ենք արել եւս մեկ ցույց արտգործնախարարության դիմացը, հենց այն օրը, երբ որ այստեղ սամիթ էր տեղի ունենում եւ մեր երկրի ղեկավարը եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի մի խոսքով տարբեր երկրների ղեկավարներ հավաքվել էին այստեղ, այդ օրը ցույց արեցինք արտգործնախարարության դիմաց եւ մոտավորապես նույն քանակություններ, ինչ երեկվա ցույցին, մոտավորապես մի 60-ից ավել, երևի 65, մոտավորապես 70 հոգի, թե ինչ կարելի է անել, որ մարդիկ ավելանան, դեռ որ չեմ կարող ասել, միգուցե պետքա ավելի շատ տարածել, որովհետև Պրահայում էլ, Բռնոյում էլ հայությունը շատ է, կարող է այդպես, պետք է երևի աշխատել այդ ուղղությամբ, որպեսզի ավելի շատ մարդ հնարավոր լինի ընդգրկել։ Ինչքան գիտեմ, սա զուտ անհատական նախաձեռնություններ, համայնքային ինչ-որ կառույցներ, միություններ, գազམ་ագերբություններ չկային, կամ անոնց հետ համագործակցելու թրույթներ կան ապակային։ Ճիշտ եք, սա հիմնական ինչ-որ չափով ճիշտ եք, ինչ-որ չափով ոչ, երևի թե անհատական նախաձեռնության առումով, որովհետև տարբեր կողմերից լսվում էին առաջարկներ ցույց անելու, բայց ցավոք սրտի նենց չստացվեց, որ ինչ-որ մի կառույց նախաձեռնի այս պրոտեստի կազմակերպումը, եւ դրա համար ես եւ իմ թմակիցը Հայկ Կասպարյանը
որոշեցինք, որ պետք է կազմակերպենք այս ցույցը, շատ մեծ օգնություն ստացանք մեր հոգևոր առաջնորդի կողմից, Հայր Բարսեղի կողմից եւ տարբեր նախաձեռնությունների, օրինակ ստեղ ունենք օրեր ամսագիր, հայկական մեր կորզընկեր Հակոբ Ասադրյան։ Այո, Հակոբ Ասադրյանի կողմից նույնպես աջակցություն ենք ստացել այնպես որ փորձում ենք բոլոր հնարավոր ձևերով ինչքան հայություն կա բոլորին ներառել։ Գիտեք, այս խնդիրը միայն քաղաքական խնդիր չէ, այսօր նաև մարդասիրական դակնապ է։ Այդ առանցքով համայնքը ինչ որ օգնություն կամ մարդասիրական pedagogan նույնիսկ Պրահայի իշխանություններուն հետ կորձակցելով այդ տիպի գաղափար մգաց էր մեջ, ընդհանրապես մտածած եք այդ առումով։ Այո, մենք մտածել ենք ինչ ձև կարելի է կանգնեցնել այս հումանիտար կրիզիսը, նույնիսկ քննարկվել է դրամահավաք եւ այլն, բայց տվյալ պահին, քանի որ մենք չենք տեսնում, թե ինչ ձև հնարավոր է, ասենք նույն, չգիտեմ, դեղամիջոցներ կամ ուտելիք եւ այլն հասցնել Ղարաբաղ, Արցախ, մենք չենք պատկերացնում դա երևի միակ տարբերակը այս պահին Կարմիր խաչն է, բայց առհասարակ դա չի կարա այսքան երկար շարունակվի, դրա համար կարծում եմ, որ պետք է ամեն ձև անենք, որպեսզի ստիպենք եվրոպական լիդերներին այնպես անել, որ նրանք ինչ որ քայլեր ձեռնարկեն եւ այնպես անեն, որ ճանապարհը բացվի։ Վերջին հարցս գուցե հանրային մագարտակի վրա Պրահայի քաղաքացիները, հասարակությունը ինչ կմտածեն այս տագնապի մասին, իրազեկված են, գիտեն կամ դեռ այդ առումով անելիք կա։ Կարծում եմ դեռ այդ առումով անելիք կա եւ մեր երեկվա պրոտեստի հիմնական իմաստը հենց նա էր, որպեսզի Պրահայի ժողովուրդը, նույնիսկ տուրիստները տեղեկանան մեր իրավիճակի մասին եւ փորձեն տարածել թեկուզ սոցիալական ցանցերի միջոցով, մենք կարծում ենք, որ դա արդեն իսկ ինչ որ չափով օգնություն է, որ երբ որ պետությունը տեսնի, որ մարդիկ դա են պահանջում, ինչ որ քայլեր միգուցե եւ ձեռնարկի։ Դրա համար մենք փորձում ենք երկու կողմերին էլ եւ կառավարությանը չեխական եւ հանրությանը տեղյակ պահել, որպեսզի ինչ որ քայլեր ձեռնարկվեն այդ ուղղությամբ։ Շնորհակալություն մեր զրույցին համար եւ կվստահեցնեմ, որ աբակային ալցեր հետ պիտի լանք իրազեկելու այս բոլորը, մեր հազարավոր ագընթիրներուն պիտի խնդրեմ, որ որևէ աշխատանքի բարակային Լաչինի հետ կապված Ղարաբաղի համար գրեք մեզի եւ մենք առաջին լրատվականով պատրաստ ենք լուսաբանություններ տալ, թե Սփյուռքի ամենահեռավոր ծայրերում մեջ հայեր ինչ կգադարեն հանուն Հայաստանի, հանուն Արցախի։ Հետևեցեք մեր լրատվականի, առաջին լրատվականի թողարկումներում։ Thank you. Dear colleagues, since Mr. Katrugalos and some of the other speakers mentioned the Armenia-Azerbaijan issue, I'd like to update you on that. I won't talk about Nagorno-Karabakh itself because we will have a different debate on that, a separate debate, but I will update you on the relations between Armenia and Azerbaijan. Dear colleagues, during the last session,
we held a debate after Azerbaijan attacked the sovereign territory of the Republic of Armenia, occupied some part of it, and bombed civilian infrastructure deep inside Armenian territory. Back then, during the debate, most of the speakers called on Azerbaijan to immediately withdraw its troops from the sovereign territory of Armenia. And now a couple of months have passed, and unfortunately I can't say that this has happened. Azerbaijan continues to occupy sovereign Armenian territory, and recently the president of Azerbaijan, Mr. Aliyev, proudly said that Azerbaijan now has better positions which will be needed in the future, and that Azerbaijan reserves itself the right to strike objects both within Azerbaijan and outside of it, whether it will be needed. But this is not the most horrendous thing that Mr. Aliyev said. In an act of revisionism and warmongering, he said that half of Armenia is historic Azerbaijan, including the capital, Yerevan, and he called Armenia Western Azerbaijan. This term, this revisionist, irredentist term, Western Azerbaijan, has now entered official Azerbaijani language, and you know, it's an obvious intent to continue the aggression against the Republic of Armenia, and this shouldn't be acceptable. Dear colleagues, you all, better than no one, know that wars, aggressions, start with words. And you can easily recognize words which can potentially lead to aggression, to unlawful aggression. And I think this is the time that we should stop just talking about the aggressive state of Azerbaijan, but it is this time that we need a resolution on Azerbaijan, a state, the president of which openly talks about his plans to create aggression against its democratic neighbor. This shouldn't be acceptable for our organization. This should be acceptable for Europe, and I count on your support. Thank you. Thank you, Ruben. Next speaker in our debate is our former president, Rick Daams from Belgium, and he speaks from Belgium. Rick, you have the floor. Thank you, Chair. I'm not speaking on behalf of ALDE, I'm speaking on behalf of the Network on a Healthy Environment, which was established in January last year on the basis of the resolutions and recommendations that we passed unanimously in 2021, where we asked to establish a protocol on the Convention of Human Rights and even also to have some legally binding instruments as others in the Social Charter. What I'm doing now is I'm trying to give some kind of a progress report, a sub-progress report to Analyses, because we believe in the network that all networks, all 5 of them, should on a regular basis inform the plenum. What do you do? Where do you stand? What are your targets? How far off your targets are you? And basically ask for support, but at the same hand, giving way to the fact that a parliamentary network is kind of a special forces unit into national parliaments. This is what we are. And so this is a very extremely important potential tool to bring issues from this House into the 46 houses nationally. So just a small report. We now have 55 members out of 30 countries. We even extended that to the national delegations leaders, which basically means that we cover all of the member states. Not all of them are active enough, but we're working on it. We basically already had 7 meetings with a number of results. We will have our 8th meeting on Wednesday. We will have our 9th meeting in Marrakesh, and the tool or the target is to have kind of a business plan, you know me, Mr. Chair, in the April session in order to hit hard and get towards results, because the April session is before the summit in Reykjavik. The point is that CDDH needs to make a legally binding tool. They're dragging their feet, so we need to go through the national parliaments and put the pressure to the governments where they are in all of their countries in order to push them to go to the summit and to agree through their heads of state that the environment, yes, is a human right, whether it's through a protocol, whether it's through some other legally binding matter. But the network as such is the bottom-up tool that we can use in a proper way to indeed
push governments in our national parliaments to do what we, in this case in a unanimous way, have put on the table. So this is why I think it's very important. This is why we think from the network we should have a progress report on a regular basis here, not only to ask for your support, but to give you support, because we are developing tools for our members to use in their national parliaments. Just one example, we now have a kind of a resolution on environment and human rights. It's ready-made. It's like a copy-paste that each and every of our members can put on the table in their national parliaments, move on it. I hope this can go fast, because then in April we can indeed have kind of a business plan, and then on the summit this can come on the table. And let me end by congratulating you by your re-election and putting immediately the pressure on you, because we from the NEPCO, Mr. Chair, we expect you to put environment and human rights on the agenda and to push it through, and we thank you in advance. I have heard the progress report, the sub-progress report of our former president, and I'm taking very well note of it. And I think it's our common obligation, because as you said, Rick, we have adopted this unanimously. So we have to show now that we stand for our decisions. Thank you very much. Next in the debate, I call Mr. Samet Seydov from Azerbaijan. Samet, you have the floor. Thank you, Mr. President. Actually, I was going to speak about the forthcoming summit of the member state leaders, but my Armenian colleague pulled me back again to the problem which we have. Unfortunately, information which Mr. Rubinyan just gave to our colleagues and friends absolutely out of agenda. 2 years ago, we brought justice to our territory. We liberated our lands from occupation. And I want to remind my respectable colleagues that half of Azerbaijan had been occupied by Armenia. 1 million refugees we had and we still have in Azerbaijan, and they have been waiting their homelands because my territories, which we just recently liberated, completely mined by Armenian military troops, and we are not able to return back. Just recently we lost again Azerbaijanis, and that's why this problem still exists. And on Thursday we are going to organize the side event about this terrible problem in this hemicycle. Please, I invite you all to take part in this side event. Unfortunately, Armenia is not able to understand that 2 years we have done a lot for peace. And in order to disrupt the peaceful negotiations, they just try to mislead international community with so-called blockade of the Lachin corridor, with unwillingness of Azerbaijan, with some terrible things which had happened. Why? Because they're afraid. Afraid of what? They are losing the power. Power, because they promised to their own nation to restore the peace, and they are not able to fulfill their obligation in front of their own nation. They are not able to come together with Azerbaijanis to see it and to discuss the future of the region. And instead of that, they provoke those who are living in Karabakh. And now oligarch from Russia came to power in Karabakh, Mr. Vardanyan, you know very well this guy, the person who has been sanctioned by European Union, Council of Europe, United States of America, and they're afraid of him because this guy is coming to the power, not in Karabakh, no, in Armenia, and that's why they try to disrupt everything. My dear colleagues from Armenia, if you are looking for the peace, if you are thinking about the future of your nation, stop begging to international organizations. Enough. Everybody fed up of your begging. Just together with Azerbaijan, let's start to think about sustainable peace in the region. Thank you very much. Thank you, Samet. Now, the last speaker in the debate will be Mr. Sergei Sobolia from Ukraine. Sergei, you have the floor. You should use another microphone, Sergei. That one. Thank you, Mr. President. I want to thank the work of Bureau and Standing Committee
for all this period, and I think that our organization is a real forward organization, not only in Europe, but in the whole world. As well as we were first who excluded Russian Federation from all organs of the Council of Europe, but especially from the Parliamentary Assembly of the Council of Europe. We were the first organization that, on previous session, do all in order to recognize the Russian Putin's regime as the terrorist regime. But I think we need now to move forward. Very important thing, not only on this session, it's not a theme of this session, it's a long period session for future special tribunal. It's the theme of private army, so-called Wagner private army in the Russian Federation. It's very similar to Nazis, fascist special troops of General Himmler that were organized for organizing of concentration camps, for ethnic cleanings. And I think that for our organization, it's very important just on our future reports to move this theme in order to recognize Wagner organization as the terrorist organization. Ukraine is not the last, but I think it must be the last for such private army. We remember the role of France and the French troops in Central African Republic, where they were excluded by Wagner troops. Then the role of Wagner organization in Libya, in Syria in previous period, now in Ukraine. And I think that it's very important to understand that all methods of organizing of concentration camps that were organized by Wagner troops, all their methods that they are doing now in Ukraine, and then where they have an excellent lessons on previous countries, I think it's the main danger now in order to understand that the future of war is now in the most dangerous stage. I think it's very important to understand that in future special tribunal that will be maybe in Nuremberg or maybe in Rublyovskaya Chaussee near Moscow, we need to recognize Putin, Prigozhin, and others from Russian Federation as the main organizers of new fascist regime in the 21st century. Thank you. Thank you, Sergei, and it's good to see you here together with so many colleagues from Ukraine, and stay safe and sound when you return after this week. I must now interrupt the list of speakers. The speeches of members on the speakers list who have been present during the debate but have not been able to speak may be given to the table office for publication in the official report. I remind colleagues that the texts are to be submitted in TypeScript electronically, if possible, no later than 4 hours after the list of speakers is interrupted. I now ask Mr. Katrougalis to reply. You have 3 minutes, George. I won't exhaust this time. I understand that I'm speaking on behalf of the whole Bureau, not to express the political views of my group or my personal viewpoint. But I would like to stress the fact that all of you have witnessed that despite the very important political and ideological differences we have, we demonstrated, even in this discussion, the spirit of respect and full commitment to the values of this organization. And I think this is going to continue to the future. Thanks, Mr. Chairman. Thank you very much, George. The debate is now closed. The Bureau has proposed references to committees for ratification by the Assembly. Is there any objection to the proposed references to committees? Do not see any, so they are approved. I now propose that the other decisions in the progress report, which you find in document 15658 and addendums 1, 2, and 3, be ratified. Are there any objections? That is not the case. The progress report is approved.
And then we continue, and the next item on the agenda is the debate on the report titled Addressing the Issue of Daesh Foreign Fighters and Their Families Returning from Syria and Other Countries to the Member States of the Council of Europe. It's document 15591, presented by Mr. Peter Omtzigt on behalf of the Committee on Legal Affairs and Human Rights. We shall now also hear an opinion from Mr. Stefan Schenak on behalf of the Committee on Social Affairs, Health and Sustainable Development. It's document 15672. In order to finish by 17:30, 5:30, I will interrupt the list of speakers about 5 p.m. to allow time for the reply and vote on the draft resolution and recommendations. I call Mr. Omtzigt, the rapporteur. You have 7 minutes now and 5 minutes at the end to reply to the debate. The floor is yours, Mr. Omtzigt. Thank you, Madam Chairman. After the horrors of the Second World War, we founded this Council of Europe. We had two objectives: no more war and no large-scale war, and no genocide. We had a number of smaller wars, and now we have a large-scale war. And today we're discussing the issue of a genocide committed by thousands of Europeans in Syria and Iraq. That is a failure in what we sought to do. In 2017, we decided that Daesh had committed genocide and other serious crime under international law. We called for an effective prosecution of these crimes by national courts in Syria and Iraq, member states by the application of universal jurisdiction, or by international hybrid courts. Unfortunately, there hasn't been any progress over the last 5 years. There has been further evidence that Daesh committed genocide against, first and foremost, Yazidis, but also against Muslim minority groups like Shia Muslims and Christians. If we are to take the 1948 Genocide Convention seriously, we have to consider that thousands of citizens of our Council of Europe member states have taken part in genocide. And states have and had the legal obligation to prevent and punish it. For instance, by impeding the flow of foreign terrorist fighters who joined Daesh in Syria and Iraq, and by effectively prosecuting them to deter further crimes. We should not just focus on lesser crimes like membership of a terrorist organization. Germany last year showed us how to do it and convicted a female member for genocide. At the same time, suspects must be punished in a fair way with a fair trial. Many Daesh fighters remain detained for years in camps and prisons in northeast Syria and Iraq. It's unlikely that they will receive a fair trial in compliance with international standards. And in Iraq, they risk a death penalty. This situation is counterproductive in terms of security, given the risk of further radicalization by Daesh and by the recurrence of prison outbreaks. That's why we state that there should be an international tribunal, given the international nature of crimes committed and the fact that these fighters come from all over the world. We reiterate to actually establish an international tribunal or a hybrid tribunal. And mind you, if we're now at the stage that we think we don't even punish genocide anymore, we're losing our credibility. As long as we haven't managed that, member states should give priority to prosecution of Daesh foreign fighters by the national courts on the basis of active personality or universal jurisdiction. And we asked all countries what they did. And most prosecutions take place only for terrorist-related offenses. That's why we ask you, please prosecute for war crimes and genocide. We make several recommendations in this regard. Do not forget female Daesh fighters. Use battlefield evidence and cooperate with UN investigative mechanism for collecting evidence.
and use mutual legal assistance tools such as joint investigation teams. In any event, when these people come home, implement de-radicalization, rehabilitation and reintegration measures for all returnees, especially when you talk about children. But these programs should never, I repeat, never be a substitute for prosecution and punishment. Finally, President, there are 3 points I would like to include in the resolution which go beyond prosecution as such, what we should insist on. First, more than 150,000 victims of Daesh, Yazidi, still live in camps, in dire circumstances without the possibility of safe returns to their homes. They seem to be the forgotten group. So there's lots of countries focused on repatriating their members of Daesh. No one seems to care about these women and these children. And thousands of them are still missing. They may either be killed or be held in slavery in really appalling circumstances. We should help them. Secondly, Daesh fighters who are suspected of having taken part in a genocide pose a serious threat to European societies. There are different legitimate grounds, including national security and the prevention of crime, that should be taken into account if countries want to repatriate them. Article 8, the right to family life, is not absolute in the Convention. Last but not least, we should invite states to consider bringing proceedings under the Genocide Convention before the International Court of Justice in The Hague against those states which allegedly failed to prevent and punish acts of genocide. According to a report published by the Yazidi Justice Committee in July last year, there are reasonable grounds to conclude that Iraq, Syria, and Turkey failed to discharge one or more of their obligations under the Genocide Convention. I would like to thank my colleagues from the Social Affairs Committee for the suggestions contained in their opinion, and I've sought to accommodate amendments where it is compatible with our committee's main line of reasoning. And I would like to state here that I'm really impressed by the survivors I met over the last 10 years. They've been waiting patiently for 10 years. And they're looking at assemblies like ours, or parliaments like ours, to finally start doing some form of justice for what happened to their families. And if you want to, you can look at a few of the films which were put and sent to you before this meeting. Thank you. Thank you, Mr. Omtzigt. You have now 3 minutes to the end to reply to the debate. I now call Mr. Schenak, Rapporteur of the Committee on Social Affairs, Health and Sustainable Development, to present the committee's opinion. It's document 15672, and you have 3 minutes, Mr. Schenak. Thank you, Madam Chair. Dear colleagues, ladies and gentlemen, nearly exactly 3 years ago, I was standing at the exact same spot as your rapporteur on the urgent debate on international obligations concerning the repatriation of children from war and conflict zones. 3 years later, we are discussing once more the fate of thousands of children still stranded in horrible, inhumane conditions in squalid camps in Syria and Iraq. According to Human Rights Watch, nearly 43,000 men, women, and children of foreign origin linked to Daesh are still detained in Syria alone. What was changed in the last 3 years? On the positive side, and I'm really thankful about that, several European countries have made great efforts and have managed to repatriate their national children, often together with their mothers as primary caregivers. Many other children remain in this camp, and sadly, that a lot of children
have died in those camps. Children should primarily be regarded as victims and should be blamed for the crime of their parents. There is not one child in the world who is responsible for their parents and the situation when they got life. At last in my Muttersprache. Ich bin kein Jurist. Ich brauche auch kein Jurist zu sein, um für Menschenrechte und Kinderrechte einzustehen. Aber ich glaube, es ist ganz, ganz wichtig, dass unsere Versammlung weder Rachegedanke noch juristische Spitzfindigkeit verliert. Kinder dürfen nicht für ihre Verbrechen der Eltern bestraft werden. Ich freue mich, dass Herr Omzig und ich heute Morgen einen Kompromiss gefunden haben, was die Abänderungsanträge geht. Wir sind beide nicht vollkommen glücklich. Das ist der Charakter eines Kompromisses. Aber ich bitte Sie, das Kompromissamendment Nummer 13 auch in der Weise zu unterstützen. Es geht, denn für die Kinder sollte nach 3 Jahren die Hölle genug sein. Und es ist noch einmal Zeit zu unterstreichen, holen wir die Kinder zurück. Danke.